Zsarakanos, olyan híres zsarakanos, amit még megpastan nincsenek vele. Én mondom, hogy az én aztán szóval szinte kavar nehre zsarakan, tehát most nincs valami és szemre kavar, szóval nincs ilyen szerintes, nincs vatam velük tesznom. Én van arra, hogy aftor van egy szám, aftor azni kalkakanusson, és arra, hogy tekszte, kovandakusson, a drámeni kacestam. Szkszink gangar, cse? Gangar, szkszink. Ճիշտն ասած, ես քաղաքականությամբ փորձում եմ չզբաղվել եւ ես համարում եմ, որ յուրաքանչյուր անձ պետք է զբաղվի նրանով, ինչ ինքը հասկանում է եւ դիապետում է։ Ես ընդամենը մի բան որպես քաղաքացի կարող եմ ասել, որ ինձ համար ակնհայտ անհասկանալի է, թե ինչպես կարող է ազգային անվտանգության ծառայության պետը նման բովանդակությամբ հրաժարական տալ։ Սա խոսում է նրա մասին, որ երկիրը շատ լուրջ վատ վիճակում է գտնվում, որ ազգային անվտանգության ծառայության ղեկավարը կարող է նման բովանդակությամբ հրաժարական տալ։ Հիմա կամ նրա մեջ այնքան կուտակվել էր, որ ինքը այլևս չկարողացավ դիմանալ եւ այդ հրաժարականը տվեց, ինչը էլի շատ վատ է։ Կամ դա անցում էր դեպի քաղաքականություն, որը էլի որպես քաղաքացի իմ համար անհասկանալի է, բայց սա խոսում է նրա մասին, որ մեր երկիրը ունի լուրջ խնդիրներ, երբ որ քո ազգային անվտանգության ծառայությունը նման բովանդակության ծառայության ղեկավարը նման բովանդակության հրաժարական է տալիս եւ քո երկրի ղեկավարն էլ նման բովանդակության պատասխան է տալիս ազգային անվտանգության ծառայության ղեկավարի այդ հայտարարությանը։ Այսինքն սա լուրջ խնդիր է, իսկ թե նա կզբաղվի քաղաքականությամբ, չի զբաղվի քաղաքականությամբ, ճիշտ ասած ես այդ հարցին չեմ ցանկանա պատասխանել, որովհետև ինչ չեմ հասկանում, չեմ կարող խոսել։ Ձեր կարծիքը բան։ Լիովին Կիսունը, ոչ ընկերոջս մտածումը, ցանկացած քաղաքացի, ով որ չունի օրենքով սահմանված համալափակումներ զբաղվելու քաղաքականությամբ, իրավունք ունի զբաղվել քաղաքականությամբ, մնացած արդեն անձնական որոշման հարց է։ Իսկ նոր պաշտոնակություն էս սպասում եք։ Դայտանալի ամուն է շրջանալ։ Անկեղծ ասած, ես Հայաստանում սպասում եմ ցանկացած բան, այդ թվում նաև անհնարին է դրա համար։ Երևի հարցի ձևակերպումը գուցե եթե ասեք հավանական է թե չէ, այդ հարցին դժվարանում պատասխանել, ամեն դեպքում մտածողության խնդիր կա, ես տեսնում եմ, որ տարբեր տեսակի մտածողության բախում է իշխանության բարձր էշելոններում եւ այն մարդիկ, ովքեր որ այսպես որպես քաղաքացի եմ սա ասում, իմ պատկերացմամբ պետությունից ու պետականությունից մի քիչ բան են հասկանում, նրանք գնալով սկսում են առընդունելի դառնալ իշխող քաղաքական ուժի կորիզի համար։ Դա իմ ազնական տպավորությունն է։ Մի հարց եմ, եթե կարելի է, գիտեք որ քաղաքացիական որոշմամբ մարտի 1-ի զոհվածների կամ դժողների ընտանիքներին փոխհատուցում է տրամադրվելու, եւ այսօր արդեն կառավարության դիմացային համակարգը զոհվածի ծառայողների հարազատներ, ծնողներ, կանայք, մի խոսքով նրանք էլ են պահանջում կամ իրենց երեխաներին, կամ էլ նմանատիպ քայլ կառավարության կողմից, անգամ մարտի բարեական կողմից։ Ես մի շատ կարճ բան ասեմ, ներողություն եմ խնդրում։ Եթե այս որոշումը կայացներ մի մարդ, որը որևէ առնչություն չուներ մարտի 1-ի հետ, ասենք օրինակ հաջորդ իշխանությունները, որոնք որ մարտի 1-ի ոչ այս կողմի ներկայացուցիչ չէին, ոչ անկողմ, ոչ մեկի կողմից չէին դատվել եւ ոչ մեկի կողմ եւ ոչ եւ դատողները չէին եղել, դա կլիներ, կարծում եմ, բարոյականության տեսանկյունից խոցելի չէր լինի։ Բայց մենք հիմա ի՞նչ ենք տեսնում, որ այս մի թևի ներկայացուցիչները իշխանության են, իդեմս սա վարչապետից եւ այլն, եւ նրանք կարող է տպավորություն ստեղծել, որ յուրայիններին բոլորիս հաշվին յուրայիններին ապահովադրում են։ Ես վատ բան եմ ասում, բայց նորից ասեմ, սա քաղաքացու կարծիք է։ Ապրիլյան պատերազմի զոհվածները յուրայիններ չեն։ Դե դրա մասին է, բայց իմ ասած տենց դա է։ Դա անարդար կարող է համարվել մյուսների կողմից, որոնք յուրային չէին այս մարդկանց։ Այսինքն ի՞նչ է ստացվում։ Միայն այն հանգամանքը, որ այս որոշում կայացնողը Նիկոլ Փաշինյանի կառավարությունն է, արդեն էթիկայի ոլորտում խնդիրներ է առաջացնում, որովհետև դու ինքդ շահագրգռված ես, դու ինքդ դիրքորոշման կարող ես, եւ դու ինքդ քո յուրայիններին ես պարգևատրում կամ փոխհատուցում տրամադրում կամ ինչ ուզում ենք ասել, հարգելով այդ մարդկանց վիշտը, հարգելով այն այսպես դժվարությունները, խնդիրները, որ այս տարիների ընթացքում անցել են, բայց մյուսները, որոնք որ իրականում պետության զոհասեղանին են դրել, պետականության զոհասեղանին են դրել իրենց զավակներին եւ զավակներին են կորցրել
թե Արցախում, թե Հայաստանը ադրբեջանական սահմանին, ես կարծում եմ, ես տրամաբանական եմ համարում, որ այդ մարդիկ անարդար են համարում այս տարբերակված մոտեցումը։ Իմ անձնական կարծիքը։ Ես այստեղ կցանկանայի մի փոքր ուղում մտնել։ Փոխհատուցում ստանալու են ոչ թե մարտի 1-ին զոհված եւ նաեւ դժողները, որոնք վնասվածներ են ստացել, կամ մահացածների ընտանիքները, այլ ստանալու են մահացածների, այսինքն քրեական գործով ներգրաված իրավահաջորդներ։ Սրանք երկու շատ տարբեր հասկացողություններ են եւ երկու շատ տարբեր նպատակներ կարող են ունենալ։ Ինչու իրավահաջորդը ինձ համար անհասկանալի է, որովհետեւ եթե փոխհատուցում ստանում են ընտանիքները, ես համարում եմ, որ սա պետության պարտավորությունն է։ Պետության պարտավորությունն է, որպեսզի ինքը փոխհատուցի բոլոր այն դեպքերում, նաև նյութական փոխհատուցում իրականացնի բոլոր այն դեպքերում, երբ պետության մեղքով, պետության ողտվությամբ, պետության անգործության կամ գործողության պատճառով անձանց վնաս է պատճառվել, առավելես եթե դա, եթե խոսում ենք մահվան մասին, այսինքն եթե կյանքի իրավունքի զրկելու մասին ենք խոսում։ Բնականաբար ես դա լրիվ իմ կոլեգայի հետ համաձայն եմ, որ բնականաբար այստեղ իմ կոլեգայի հետ համաձայն, որ իմ համար անհասկանալի է, որ ինչպես կարող են փոխհատուցում չտրվել են անձանց, ովքեր, ասենք օրինակ, ապրիլյան նույն պատերազմի մասնակիցներ են, կամ, չգիտեմ, բանակում զոհված անձինք եւ այլն այս տարիների ընթացքում նրանց հարազատները փոխհատուցում չպիտի ստանան եւ փոխհատուցում պիտի ստանան, ասենք, մարտի 1-ի զոհերի հարազատները։ Բայց եթե արդեն խոսում ենք, որ հարազատները չեն ստանում, այլ ստանում են իրավահաջորդները, իսկ մենք գիտենք, որ իրավահաջորդ կարող է լինի ցանկացած մերձավորազգական, եւ ընդ որում, եթե ազգականների միջև կա հակասություն, դեռ վարույթ իրականացող մարմինն է ընտրելու, թե ում է ինքը իրավահաջորդ ճանաչելու։ Ասենք իրավահաջորդ կարող է չճանաչի, օրինակ, կնոջը կամ իր երեխային, ճանաչի մեկ այլ մերձավոր ազգականի։ Փոխհատուցումը ստանալու այն անձը, ում կորոշի իրավահաջորդ ճանաչել վարույթ իրականացող մարմինը։ Այստեղ մտածելու տեղի կա տալիս, կարծում եմ, նկատի ունենալով որոշ հանգամանքներ, նաև իմ մասնակցությունը մարտի 1-ի գործին, ես մի քիչ էստեղ չեմ կարող ծավալվել, բայց ես սա համարում եմ շատ անընդունելի քայլ, եւ սրա նպատակներն են իմ համար անընդունելի։ Այսինքն ենթադրում եք, որ ինչ-որ կոռուպցիոն մեխանիզմ կա։ Չէ, ես կոռուպցիոն մեխանիզմի մասին չխոսեցի, ես խոսեցի նրա մասին, որ քրեական գործով ներգրաված իրավահաջորդն է ստանում փոխհատուցում։ Անձը, ով դատավարության ընթացքում որոշակի իրավունքներ ու պարտականություններ ունի, որոշակի հարցեր կարող է բարձրացնի կամ չբարձրացնի, եւ ոչ թե հարազատը կամ, ասենք, այդ զոհվածի երեխան, որը պետք է ստանար այդ փոխհատուցումը։ Ես արդեն դրա մասին թողնում եմ յուրաքանչյուրին մտածելու։ Շատ լավ, շնորհակալություն։